Այժմ տեսնենք ինչ է սպասում աղեղնավորներին հաջորդ շաբաթ, հուլիսի 19-ից 25-ը։ Ինչ կասեն կարտերը աղեղնավորներին հաջորդ շաբաթ։ Ընդհանուր տրամադրությունը անձնական միայնակների համար, զույգերի համար, աշխատանք եւ ֆինանսներ։ Ընդհանուր տրամադրություն տեսնում եմ այսպիսին, ինչ որ նոր հետաքրքիր զգացողություններ կունենան աղեղնավորները, ինչ որ մի նորություն կլինի ձեր կյանքում։ Նորությունը կլինի տարբեր, կդժվարանամ ասել ամեն մարդու համար նորություն ինչպիսին կլինի։ Կա որոշ մարդիկ կարող է պարզվի երեխա են ունենում, կարող է ձեր բարեկամները, ազգականները, կարող է ձեր տղան է երեխա ունենում, լսում եք, ուրախանում եք։ Շատերը կարող են պարզապես երեխաների հետ շատ ժամանակ անցկացնել, մեծահասակները կարող են թոռնիկների հետ շատ ժամանակ անցկացնել։ Կարող է նել պարզապես ինչ որ մի նորություն, ինչ որ մի հետաքրքրություն կարող է մտնել ձեր կյանք, հարգելի աղեղնավորներ։ Միայնակների համար տեսնում եմ ինչ որ նորություն է գալիս, ինչ որ աշխուժություն է մտնում ձեր կյանք։ Աղեղնավոր կին դժգոհում էր, որ ինքը տարիքով է մենակ է, իսկ ես խոսում եմ զույգերը միացան, սիրեցին, հարգելիներս, ես որպես բոլոր տարբերակների համար կարտեր հանեմ, ես ամեն նշանի համար երևի մի 24 ժամ պետք է խոսեմ։ Կարտերը ինչ ցույց են տալիս, այն էլ ասում եմ։ Ես ինձնից չեմ ասում, իմ ցանկություններից չեմ ասում, բայց եթե տեսնեմ այսօր բացի զույգերից, նաև միայնակ մեծահասակ կանանց համար կասեմ, եթե կարտերը ցույց չեն տալիս, չեմ կարող ասել, իսկ եթե ցույց տան, կասեմ։ Տեսնենք, միայնակների համար ինչ են հուշում կարտերը։ Ասում էի տրամադրությունը կլինի ինչ որ նորություն, միգուցե դուք էլ ուզում եք, որ նորություն լինի։ Հետաքրքիր է, ես այստեղ հատկապես միայնակ տղամարդիկ եմ տեսնում, անկեղծ ասած, տեսնում եմ տղամարդ։ Եկեք տարբերակներով ասեմ, ես ասեցի ինչ որ աշխուժություն, հատկապես անձնական սիրային հարցերում, սկսենք միայնակներից եւ սիրո թեմայով սկզբում։ Տեսնում եմ ինչ որ աշխուժություն, ամեն դեպքում ինչ որ աշխուժություն կլինի, դուք միայնակ չեք լինի, չեք ձանձրան, անկախ նայած կզուգավորվեք, զույգ կգտնեք մշտական թե ոչ, բայց ես տեսնում եմ, որ ինչ որ աշխուժություն կլինի, կամ միգուցե կարտերն են հուշում, մի քիչ ավելի ակտիվ աշխուժ եղեք, գնացեք սպորտով զբաղվեք, սպորտ զալեր գնացեք, ջիմ գնացեք, չգիտեմ, գնացեք այնպիսի վայրեր, որ ձեզ հետաքրքրում են, որպեսզի միգուցե կարողանաք նոր հետաքրքիր մարդկանց հետ հանդիպել։ Բավականին տարօրինակ եւ բարդ եւ ոչ շատ բարդ կարտեր եմ տեսնում։ Լավ, հերթով գանք։ Տեսնում եմ այստեղ բանալի, տեսնում եմ սրտի տուզը, տեսնում եմ այստեղ խարիսխը եւ տեսնում եմ աշտարակը քանդված։ Ես այստեղ տեսնում եմ միայնակ մարդ, որն իրականում միայնակ է մնացել, որովհետեւ ինչ որ բան չի ստացվել։ Հարաբերություններ է մարդը ունեցել, կոնկրետ մեկ հարաբերություններ, որ մարդը սիրել է, այսպես կարող եմ ասել, ինչու մեկը սեր է կորցրել։ Որտեղ մարդիկ, հատկապես տղամարդիկ, կարող են, չգիտեմ, տարին մի անգամ հարաբերություններ ունենալ տարբեր կանանց հետ, բայց ես խոսում եմ սիրո մասին, կոնկրետ մարդու սիրտը երևի թե կոտրվել է, որովհետև տեսնում մարդը սիրում է սրտի տզով, իսկ հետո տեսնում եմ, որ մարդը հիասթափվել է, բավականին երկար ժամանակ էլ մենակ է, երկար ժամանակ է, ինչ բաժանվել է իր զույգից եւ մնացել է մենակ։ Ես տեսնում եմ, որ կարտերը հուշում են աշխուժ եղեք, ավելի շատ դուրս եկեք, ավելի շատ շփվեք, միայնակ երիտասարդ տղամարդիկ։ Նույնիսկ երիտասարդ միայնակ աղջիկներ, նրա աղջիկները, որոնց միգուցե տղամարդ են կորցրել, իրենք էլ սեր են կորցրել, այդպես էլ կարող է լինել։ Նույն բանը, ինչ որ ասեցի տղամարդկանց, ես ուղղակի տղամարդ եմ տեսնում, բայց կարող է լինել նաև կանայք, աղջիկներ, ովքեր սիրել են, սեր են կորցրել, հա, իրականում երկար ժամանակ է, ինչ մենակ եք մնացել, ժամանակն է շփվելու, դուրս գալու, ավելի աշխուժ պետք է լինել։ Կարտերն են հուշում, որովհետև վերջում ես ծաղիկներ եմ տեսնում եւ երեխայով էլ ասում էի, փոփոխություն, նորություն տեսնում եմ։
Գիտեք, ես տեսնում եմ, որ դուք կամ տնից աշխատում եք, կամ շատ եք 4 պատի մեջ մնացել։ 4 պատը պարտադիր չի միայն տունը լինի, դուք կարող եք շատ զբաղված լինել ձեր աշխատանքով, գործերով, անձնական հարաբերություններում մի տեսակ տուպիկի մեջ եք, որովհետև ձեր անցյալը ձեզ հանգիստ չի թողնում։ Տեսնում եք, բանալի նրանում է, որ ձեր անցյալը թողնեք գնա, իսկ ես տեսնում եմ տղամարդը նայում է առաջ եւ դեռ ինքը իր հաստատությունների մասին է մտածում։ Այսինքն դուք չեք թողնում ձեր անցյալը գնա, աղջիկներ, տղաներ։ Անցյալում սիրել եք տղամարդուն, պետք է թողնեք գնա, տղամարդիկ, ովքեր սեր են կորցրել, կին են կորցրել կամ աղջկա, ձեր պատճառով ոչ մի նշանակություն չունի։ Դուք դեռ մտածում եք ձեր անցյալի, ձեր կոտրված սրտի մասին եւ դա խանգարում է ձեզ։ Կարտերը հուշում են, պետք է շարժվել առաջ։ Ձիավորը տեսնում եք, պետք է շարժվել առաջ, գտնել նոր սեր։ Եթե դուք ունակ եք սիրել ու մի անգամ սիրել եք, դուք էլի կարող եք սիրել։ Իսկ ճակատագրով է եղել ձեր բաժանումը, տեսնում եք, խնդիրները որ եղել են, ճակատագրով է եղել։ Միգուցե նաև ճակատագրով էլ մի քիչ ձգձգվում է, դուք մի տեսակ տուպիկի մեջ եք, որովհետև անդադ անցյալի մասին եք մտածում, իսկ կարտերը ցույց են տալիս, մինչև դուք անցյալը չթողնեք գնա, ճանապարհը փակ է լինելու, բայց ինքներդ եք ձեր ճանապարհը փակում, հարգելներս։ Խոչընդոտը դա է, դուք նայում եք անցյալ, մտածում եք անցյալի մասին կամ հիշում եք, միգուցե դեռ սիրում եք, ես հասկանում եմ, շատ ցավալի հեշտ է ասելը նայեք առաջ, բայց եթե մարդը սիրել է, բոլոր սիրած մարդիկ, սիրած մարդ կորցնողները շատ ավելի գիտեն, որ այդքան էլ իրականում հեշտ չէ։ Իսկ ես տեսնում եմ, որ տրանսֆորմացիա հնարավոր է եւ բանալին է դրանում, որպեսզի դուք այս տուպիկից դուրս գաք այդ 4 պատի մեջ։ Ձեր հիշողություններն են իրականում այդ տուպիկը։ Այդ 4 պատը, որ մնացել եք, դա խոչընդոտ իրականում ձեր հիշողություններն են։ Դուք չեք թողնում գնալ, մնացել եք դրանց գերին մի տեսակ եւ ճանապարհը փակում է ձեր խոչընդոտը, դա ուրիշ ոչ մի խոչընդոտ չեմ տեսնում։ Տրանսֆորմացիա իրականում հնարավոր է եւ հնարավոր է, որ դուք գտնեք նոր սեր։ Ես տեսնում եմ հաջողության կարտեր, երեխայի կարտով տեսնում եմ փոփոխություն։ Պարզապես ձեր ձեռքերում է ամեն ինչ։ Դուք պետք է թողնեք անցյալը գնա, ինչ որ եղել է, արդեն եղել է, չեք կարողանալու վերադարձնել, չեք կարող շտկել։ Նայեք առաջ, շարժվեք առաջ, կարտերը հուշում են շարժվեք առաջ հարգելներից։ Իսկ եթե չենք խոսում սիրո թեմայով, սա եւ աղջիկներին էր վերաբերում եւ տղաներին, անցյալը մնացել է անցյալում, ես տեսնում եմ, որ այստեղ անվերադարձ է մնացել իմիջիայլոց, հնարավոր չէ նախկին սիրուն հետ բերել, բայց արժևում ձեզ սպասում է նոր սեր, ես դες կարող եմ կարտերով, երբ չեմ կարող, բայց տեսնում եմ, որ կարտերով ձեզ իրականում նոր սեր սպասում է հարգելներից։ Իսկ եթե սիրո թեմայով չենք խոսում, էլ միայնակ տարիքով կանանց չնեղացնելու համար տեսնենք ինչեր եմ տեսնում։ Ձեր կյանքում էլ հարգելիս պետք է ինչ-որ փոփոխություն, ինչ-որ աշխուժ պետք է լինել մի քիչ ձեր կյանքում։ Չնայած ես գիտեմ, որ իրականում բավականին էլ աշխուժ են, մանավանդ աղեղնավորները, կանայք էլ շատ էլ ազարտնի են, իրենք իհարկե բարօրվին ձանձրալի մարդիկ չեն իմիջիայլոց, ես այդպես կարող եմ ասել, աղեղնավորները, իմ կիսուրն էր աղեղնավոր, ինքը շատ էլ աշխուժ էր, սիրում ես տնից դուրս գալ, գնալ, դրսում ճաշել, բավականին այսպես ասեմ, արկածախնդիր բնավորություն էր, բայց դրական, տարիքով կնոջ համար բավականին դրական իմաստով, ես վատ իմաստով չեմ ասում։ Ինչ եմ կարող տեսնել ձեզ համար, հարգելի միայնակներ։ Ես կարող եմ ասել, որ ձեր կյանքում երևի ինչ-որ մեկին սիրել եք, բայց չի ստացվել։ Դուք մնացել եք մենակ։ Բայց դուք շատ ասող խոսող, շատ շփվող եք, շատ էլ աշխուժ եք։ Ես այդպես կարող եմ տեսնել։ Տեսեք, եթե միայնակ տարիքով կին ինձ ասում է ես մենակ եմ, դուք ինչ եք ակնկալում, ինչ պիտի ասեմ ձեզ, անկեղծ ասած ես լավ չեմ պատկերացնում, իսկապես չեմ պատկերացնում։ Զույգերին կարող եմ ասել զույգ եք գտնում։ Մեծահասակին ես ինչ պիտի ասեմ, անկեղծ ասած լավ չեմ պատկերացնում, բայց կարող եմ ասել, որ եթե տան հետ կապված ինչ որ հարցեր կան, բարդ ինչ որ վիճակ է, անկախ ձեզնից ինչ որ վիճակ է ստեղծվել։ Միգուցե ուզում եք տունը վաճառել կամ տան հետ կապված ինչ որ խնդիրներ կան ինչ որ մարդկանց հետ, չգիտեմ, պարզում է ձեր տնից ինչ-որ մեկն էլ բաժին ունի, կդժվարանամ ասել, տուն եք ուզում վաճառել, տուն եք ուզում գնել, տան հետ կապված ամեն դեպքում ինչ բարդ իրավիճակ կա, բայց ես տեսնում եմ կփոխվի իրավիճակը եւ կլինի դրական։ Կլինի դրական, ինչ որ լավ լուր կգա, ինչ որ հարց ձեզ համար կլուծվի, եթե տան հետ կապված ինչ որ խնդիրներ կային։ Իսկ տան հետ կապված ինչ ես չեմ կարողանա ասել, ես իսկապես տեսնում եմ, որ երևի թե դուք չեք մեղավոր։ Ամեն դեպքում խնդիրը շատ մեծ լուրջ խնդիր էլ չէ, բայց ձեզ համար խնդրեմ եւ գլխացավանք է։ Մեղավորը դուք չեք, իսկ ես տրանսֆորմացիա տեսնում եմ կփոխվի եւ տեսնում եմ, որ դուք ինչ որ ոչինչ չեք անում։
այստեղ իրեն կարծես թե հարցը կլուծվի։ Եթե ինչ որ մեկը պետք է հարցը լուծել, լուր պետք է գար, ինչ որ մեկը այս գործում խառնվել էր այս գործին, հա, ձեզ պետք է օգներ, ես կարծում եմ, որ դրական փոփոխություն կլինի եւ տեսնում եմ եւ այստեղ 9 եմ տեսնում դրական լուրը գալիս է աշխուժությունը։ Այսինքն գործը կանգնել էր տան հետ կապած ինչ որ մի բան խնդիր կար չէր ստացում, աշխուժություն կլինի, լավ լուր կգա եւ կարծում եմ, որ հաջողությունը ձեր կողմը կլինի հարգելի միայնակ, բայց ոչ սիրային թեմայով հետաքրքրվող կանայք, աղեղնավորներ, նույնիսկ եթե տղամարդ եք, նշանակություն չունի։ Ինչ եմ տեսնում զույգերի համար տեսնում եմ մասնագետ, իմաստուն մարդ, դա եթե ինչ որ երեխա եք սպասում, հա, միգուցե բժիշկը ձեզ տեղյակ է պահում, որ դուք հղի եք, լավ չէիք զգում վերջերս, որովհետև հղի եք, իսկ դուք միգուցե գլխի չէիք ընկնում, կամ միգուցե դիմում եք մասնագետի, որովհետև ուզում եք երեխա ունենալ։ Ամեն դեպքում սա իմաստուն մարդու կարգն է, որը կարող է լինել լավ մասնագետ, բժիշկ կարող է լինել, խորհրդատու կարող է լինել, հոգեբան կարող է լինել։ Տեսնենք զույգերի համար ինչով է կարևորվում այս մարդը, տեսնենք ով է այս մարդը։ Հարգելի աղեղնավոր, շատ գեղեցիկ աղեղնավորն է, շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում, ճիշտն ասած, չնայած ինչ որ խնդիրներ եղել են, դուք մի քիչ հուզված եք երևում, բայց ես շատ հաջող կարտեր եմ տեսնում, շատ հաջող։ Կարող եմ ասել, եթե երեխայի հետ կապված ինչ որ բժշկական միջամտություններ պետք, իրականում բավականին բարդ վիճակ էլ չեմ տեսնում եմ, որ նեղվում էիք, ամպերել կուտակված էին եւ տեսնում եմ մեծ հաջողություն, իրականում ամեն ինչ շատ լավ կնի, ձեզ կօգնեն եւ երեխայի կարտն էլ տեսնում էի սկզբում, այսինքն դուք իրականում միգուցե մի շաբաթ կլսեք իմանաք, որ հնարավոր է եւ շատ թեթեվել միջամտություն է, միգուցե չգիտեմ ինչ միջամտություն է, բժշկական մասնագետի միջոցով, բայց իրականում հեշտ լուծվող հարց է, իսկ այս հուզված ամպեր իրականում միգուցե դուք արդյունքներ են երջանկության ուրախանում եք, որ խնդիրը լուծվեց, որտեղ շատ մեծ լուրջ խնդրեմ անկեղծ ասած չեմ տեսնում։ Իսկ եթե երեխայի հետ կապված հարց չէ եւ մասնագետը բժիշկ չէ, իրականում ինչ կարող եմ տեսնել։ Զույգերի մեջ չգիտեմ, գիտեք ինչ խնդիր է եղել։ Միգուցե երիտասարդը ինչ որ վիճել է, խնդիրներ ունի, զույգի հետ է վիճել, թե ընկերների չեմ կարող ասել, ամեն դեպքում ինչ որ խնդիրներ կան, երիտասարդի զույգերի մեջ մի փոքր այսպես վիճաբանություն է եղել երևի թե, իսկ ընկերները փորձում են իրականում իրենց հաշտեցնել։ Այ սրանք ընկերներն են եւ ես տեսնում եմ եւ այստեղ տարեց մարդիկ են միգուցե զրուցում են, այստեղ կարող եմ ասել շունը նաեւ ընկերներ են, մտերիմներ են եւ կարող է այստեղ իմիջիալոց ամուսնացած զույգ չլինել, որ դեռ նոր սիրում են իրար, բայց հանկարծ վիճել են, վիճում են, հարգել է լինում է, պատահում է այդպես, խնդիր չկա, կան մարդիկ ձեր ընկերները ուզում են օգնել։ Մեծ խնդիր չի, մեծ լուրջ հարցի շուրջ չեք, այսպես ասեմ, չեք վիճել մեծ հարցի շուրջ, լուրջ խնդիրներ չկան, ամպեր կուտակված են, դե նեղվել եք իրարից, մարդ եք, պատահում է։ Ես իրական շատ լավ եմ տեսել, գնում եք ժամադրության, նորից հաշտվում եք, նորից էլի ձեր զգացմունքները, նորից շատ գեղեցիկ, դուք մնում եք գեղեցիկ զույգ։ Այսինքն, եթե դե ամուսնացած զույգ կդժվարանամ ասել, այստեղ ամուսնացած զույգ չեմ տեսնում, բայց նույնիսկ եթե նրանք ինչ-որ խնդիրներ ունեին, չգիտեմ, կզրուցեն, կհաշտվեք, հարգելի զույգեր, եթե ինչ-որ խնդիր կար ձեր մեջ, կհաշտվեք։ Եթե երեխայի հետ կապված հարցեր կար, մասնագետ էիք դիմում, բավականին ես երկու ուժեղ կարտ եմ տեսնում, որպեսզի վստահ ասեմ, որ ինչ-որ դրական պատասխան կստանաք, հարգելներս։ Աշխատանքում տեսնում առաջարկություն։ Երեխայով կարող է լինել նորություն, այսինքն միգուցե ինչ-որ մեկի նոր աշխատանք են առաջարկում, թե դուք դերասան եք, նոր դեր են առաջարկում, երգիչ եք, նոր, չգիտեմ, ինչ-որ համերգի են ձեզ հրավիրում։ Ուզում ասեմ, ով ինչով զբաղվում է, ով ինչ աշխատանքեր որ անում է, ինչ-որ մի նոր առաջարկ կգա ձեզ հաջորդ շաբաթ։ Դե նրանք երևի ովքեր փնտրում են, ովքեր աշխատում են, նորմալ, սովորական գնում են գործի, նրանց միգուցե եւ բնականաբար սա բոլորին չի կարող վերաբերել, բայց որոշ մարդկանց կարող է ինչ-որ նոր գործի, նոր աշխատանքի առաջարկություն անեն հաջորդ շաբաթ, հարգելի աղեղնավորներ։ Հատկապես նրանք, ովքեր երկար ժամանակ աշխատանք չեն ունեցել եւ աշխատանք են փնտրել։ Գիտեք, ես տեսնում եմ մատանի, այսինքն համաձայնության կգաք եւ այո, աշխատանք ոչ միայն ձեզ կառաջարկեն, նրանք հատկապես ովքեր երկար ժամանակ տեսնում եք խարիսխով չեն աշխատել, տանն են եղել կամ դերասան եք, դերեր չեք ունեցել, չգիտեմ, երգիչ եք, վաղուց համերգների չեք գնացել, չեմ ուզում ոչ մեկին նեղացած անել։ Ինչ գործունեություններ որ ունեք, ինչ որ ժամանակ եթե պարապ եք եղել, ես տեսնում եմ ձեզ այստեղ առաջարկություն են անում ինով եւ տեսնում եմ պայմանագիր կնքվում է, ընդ որում կարող է նաեւ
օտար երկիր գնա գործուղման կարող են ձեզ ուղարկել, որովհետև բնակության վայրի փոփոխություն եմ տեսնում, ճանապարհ եմ տեսնում նաև։ Փոփոխություն կլինի անպայման աշխատանքի գործերի հետ կապված փոփոխություն կլինի եւ դրական։ Նորությունը նաև որ ասում է սկզբից երեխայով, այո, նորություն կլինի աշխատանքում շատ լավ։ Պայմանագիրը կնքվում է, համաձայնության գալիս եք, ելի եմ ասում, հատկապես եթե օտար երկրի հետ է լինի կապված, շատ դրական եմ տեսնում հարգելիներս։ Ինչ որ համաձայնության, աշխատանքի հետ համաձայնության գալիս եք։ Իսկ ֆինանսների հետ տեսնում եմ, ինչ որ լուրի եք սպասում, նամակ եմ տեսնում, իսկ գարի 7-ով կարող եմ ասել, որ երևի կամ հեռվից եք սպասում, կամ վաղուց եք սպասում։ Հույսով եմ նորությունը նաև վերաբերում եք ֆինանսների հետ կապված լուրի։ Միգուցե լուրը գա, նորություն լսեք։ Շատ տարօրինակ կարտեր եմ տեսնում, հարգելի աղնավոր, շատ տարբեր կարտեր եմ տեսնում, շատ հետաքրքիր։ Ես տարօրինակ բաներ կարող եմ ասել, ում վերաբերում է, ում չի վերաբերում, ուրեմն ձեզ չի վերաբերում, հարգելիներս։ Ինչպես արդեն ասացի, լուրի եք սպասում, կամ շատ վաղուց եք սպասում լուրն ուշանում էր, կամ հեռվից եք լուր սպասում, միգուցե էլի մի քիչ ուշանում էր, որտեղ խոչընդոտ եմ տեսնում, էլի եմ տեսնում 7, բայց 8 եմ տեսնում խոսակցություն ուշանում է, որովհետև, այսինքն չեք կարողանում շարունակել խոսակցությունը, որովհետև լուրի եք սպասում, իսկ լուրը ուշանում է, չի գալիս։ Տրանսֆորմացիա տեսնում եմ, որ լուր կգա, իրականում ինչ-որ բան կփոխվի։ Մյուս կողմից, այստեղ շատ տարօրինակ կարտեր եմ տեսնում եմ տուն, տեսնում եմ խաչ, տեսնում եմ նավակը, ծախս եմ տեսնում եւ կորուստ։ Ես մի քանի տարբերակով կասեմ, որպեսզի տարբեր մարդկանց վերաբերի։ Գիտեք, այնպեսի տպավորություն եմ ստանում, որ ձեզ ֆինանսներ են պետք, պատահաբար հանկարծ ինչ-որ ծախս է առաջանում, չեմ կարող ասել, ինչ-որ մեկ առողջական խնդիր ունի, ձեզ ֆինանսներ են պետք, դրա համար որոշում եք տունը վաճառել։ Ես տեսնում եմ, որ իրականում հնարավոր է, եթե այդպիսի տարբերակ կա, կան այդպիսի մարդիկ, ում վերաբերում է, ձեզ ծախսեր են պետք, ընդ որում կարող է առողջական, կարող է, չգիտեմ, խաչով ինչ կա, ինչու մի բան է պատահել։ Շատ դրական բան չեմ տեսնում, բայց ինչ պատճառներով դուք ստիպված եք լինում, տուն եմ տեսնում, այսինքն տան հետ եմ կապված եւ վերջում տեսնում եմ կորուստ, այսինքն կարող եմ ենթադրել, որ դուք ստիպված եք լինում ձեր տունը վաճառել։ Ես տեսնում եմ ճանապարհը բաց է, պայմանագիրը կնքվում է, այսինքն համաձայնության գալիս եք, եթե ձեզ պետք է լուրը սպասում եք, որ պետք է տունը վաճառեիք, ուրեմն տեսնում եմ, որ ձեզ կհաջողվի եւ տունը կվաճառեք։ Եթե այդ տարբերակը չի, ուրիշ ինչ կարող եմ տեսնել։ Ինչպես նորից ասեցի, ուշանում է լուրը չի գալիս, փոփոխություն կլինի, այսինքն ձեզ ի վերջո լուր կգա։ Տան հետ կապված խաչը 10 եւ կորուստ։ Գիտեք, այսպես կարող եմ ասել, եթե դուք նոր տուն եք ուզում գնել, եւ լուրը կապված էր ֆինանսների հետ էր կապված, ինչ որ մեկից էր կապված, չեմ կարող ասել լուրը չէր գալիս ուշանում էր, հանկարծ կարող է ինչ որ փոփոխություն լինել եւ նորություն լինել, այսինքն գործը կարող է տեղից շարժվել։ Իրականում ես գիտեք, այստեղ տեսնում եմ ինչ-որ մի բարդ իրավիճակ կարող է ստեղծվել եւ չկարողանաք դուք այս տունը դնել կամ գումարները չեն գալիս, ձեզ մերժում են վարկը, շատ ներողություն եմ խնդրում իհարկե, բայց ես ինչ տեսնում եմ, այն էլ ասում, շատ ցավալի է, բայց ես մեղք չունեմ։ Իմ պատճառով չի, որ ձեզ մերժում են, եթե մերժում են, ես ուղղակի տեսնում եմ ինչ որ լինում է։ Եթե ձեզ մերժում են եւ չի գալիս, ես տեսնում եմ գումարները չեն գալիս, ես տեսնում եմ, որ կորուստել լինում է։ Իրականում տեսնում եմ, որ դուք այլ տարբերակ կգտնեք համաձայնության գալու, ինչ որ մեկ ուրիշի հետ միգուցե գտնեք, բայց դուք ի վերջո տարբերակ կգտնեք։ Եթե հաջորդ շաբաթ չէ, բայց հետո կգտնեք, այսինքն այս կորուստը, այս կոնկրետ վարկը դիմեցիք այս մի հարցով, այս մի, չգիտեմ, բանկին, դա մի կորուստը դադար ոչինչ չի նշանակում, որտեղ ես տեսնում եմ, որ ճանապարհ չի փակվում։ Մեկ ուրիշ բանկ գնացեք, մեկ ուրիշ տարբերակ գտնեք, ինչպես կարող եք ձեզ ֆինանսներ ապահովել, եթե ուզում եք տուն գնել։ Եթե տան հետ կապված չեմ կարող ասել ուրիշ ինչ հարց կա, տան կահավորելու հետ է կապված, տան ինչի հետ է կապված, կդժվար եմ ասել, վարձով տուն եք ուզում գնալ, բայց գումարները չեն բավականացնում, չեք կարողանում, դա խնդիր է ձեզ համար։ Ես իրականում տեսնում եմ, նորից եմ կրկնում, որ էլի ճանապարհը բացվում է, մատանիով տեսնում եմ, համաձայնության գալիս եք։ Եթե առաջին էլ եմ ասում, մի դեպքում չլինի, մի հանձնվեք, որտեվ ես տեսնում եմ ի վերջո մի դուռ որ փակվում է, մյուսը կբացվի։ Ի վերջո ինչ որ ֆինանսական հաջողություն ձեզ սպասում է։ Ես այստեղ տեսնում եմ, այսինքն ֆինանսներ ի վերջո ձեզ կգան։
Եթե հաջորդ շաբաթ չգան, դուք հաջորդ շաբաթ կգտնեք տարբերակները, ինչպես կարող եք եւ որտեղից կարող եք գումարներ ձեռք բերել։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում այդ եղջյուրներին հաջորդ շաբաթ։ Հուլիսի 19-ից 25-ը։ Տեսնենք ինչ է սպասվում այդ եղջյուրներին։ Ընդհանուր տրամադրությունը միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Ընդհանուր տրամադրություն տեսնում եմ մատանի հարգելի աջակցություններ, ինչ որ ծրագրեր ունեք, միգուցե ինչ որ համաձայնագրերի, պայմանագրերի, փաստաթղթեր եք ուզում ստորագրել, ինչ որ համաձայնությունների պետք է գաք աշխատանքի հարցում, անձնական հարցերում կդժվարանամ։ Որոշ միայնակներ միգուցե կարող են գտնել զույգ, որովհետև սա երկու հոգու միության մասին է։ Որոշ զույգեր կարող է որոշեն նշանվել, ամուսնանալ։ Տեսնենք։ Այստեղ տեսնում եմ միայնակ կին, ինչ-որ մեկին էլ այս նույն կարտերը դուրս էին եկել, հետաքրքիր է, տեսնում եք։ Տեսնում աղջիկը նայում է, միգուցե աղջիկն ուզում է ամուսնանալ, միգուցե աղջիկը զույգ է փնտրում, միայնակ աղջիկ եմ տեսնում, իսկ ես տեսնում եմ կարտերը ցույց են տալիս, որ իրականում հնարավոր է։ Տեսնենք ինչ կհուշեն կարտերը։ Միայնակների համար տեսնում եմ միայնակ աղջիկ, կամ տղամարդուց կինը հեռացել, տղամարդն է մենակ, կամ կինը մնացել է մենակ։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում, շատ հարգելի աջեղջյուրներ, հատկապես միայնակների համար, ովքեր վաղուց են մենակ, վաղուց նավակը կանգնած է, հարաբերությունները չեն շարժվում։ Գիտեք, ես այստեղ շատ հետաքրքիր եմ տեսնում եք, ես սկզբում տեսա աղջիկ, նախ տեսնում եմ աղջիկը, որ նայում է առաջ, տեսնում եք, նայում է աղջիկը առաջ, աղջկա ետևում ես չեմ տեսնում, իր անցյալում ինչ է եղել, չեմ կարող ասել, ինքը ինչ-որ մեկին ունեցել է, կորցրել է, թե երբեք ոչ մեկի հետ չի շփվել, ընկերություն չի արել, կդժվարանամ ասել, բայց կարող եմ ասել, որ աղջիկը ամեն դեպքում անցյալ ետ չի նայում, աղջիկը նայում է առաջ եւ բավականին երկար ժամանակ է հարաբերություններ չունի, իսկ ինքը ուզում է շատ լավ ընկերներ ունի, ընկերների հետ շփվում է, ճիշտ էլ անում է, դուրս է գալիս, շփվում է։ Ես տեսնում եմ, որ ինձ ընկերների միջոցով էլ ինչ որ կարող է իր կյանքում ինչ-որ բան փոխվել, նորություն կարող է գալ իր կյանք, կարտերն էլ հուշում են, շատ ընկերների հետ դուրս եկեք շփվեք, շատ դրական կարտեր եմ տեսնում, հարգելի միայնակ աջեղջյուրներ։ Կտրուկ կարող է ինչ-որ բան փոխվել, խոսեք, միգուցե օնլայն շփվեք, շատ շփվեք։ Նույնիսկ եթե դուք վստահության խնդիր ունեք, մարդկանց չեք վստահում, իսկ ես գիտեմ, որ աջեղջյուրները շատ դժվար են մարդկանց վստահում։ Ամեն դեպքում բանալին շփման մեջ է, ես ուտ եմ տեսնում, շատ շփվեք, որովհետև ես տեսնում եմ, որ դուք ուզում եք հարաբերություններ եւ տեսնում եմ, որ հնարավոր է, տարբերակ կա, որ դուք գտնեք զույգ, կամ զույգ ասելով գտնեք ինչ-որ մեկին, որի հետ կարողանաք, այսպես ասեմ, ձեզ շատ հարմարավետ զգալ, որը կարող է հետագայում պոտենցիալ ձեզ լինի կյանքի ընկեր։ Շատ շփվեք, բանալին ձեր ձեռքում է, շփումների մեջ է իմիջիայլոց եւ օնլայն եւ ֆիզիկապես շատ է տեսնում թռչունները, զրուցում են, այստեղ ուտն եմ տեսնում, էլի շփվում են։ Եվ ելի եմ ասում, ձեր կասկածները, վախերը, անհանգստությունները եւ վստահության խնդիր կա, բայց միևնույն է, վստահության խնդիրները կան, մինչեւ չշփվեք մարդկանց հետ, ժամանակի ընթացքում չեք կարողանա վստահել մարդկանց։ Եթե սիրո թեմայով չտեսնեմ, ուրիշ չկարող եմ տեսնել։ Ամեն դեպքում միայնակ մարդու մասին է խոսքը, կին լինի, տղամարդ լինի։ Ես տեսնում եմ, որ իրականում միգուցե ինչ-որ ժամանակ, որ ինչպես արդեն ասեցի, նույն բանը կարող եմ ասել, մենակ եք մնացել, տարիքով եք, չգիտեմ, ինչ են ակնկալում տարիքով մենակ մարդիկ կյանքից, իսկապես կդժվարանամ ասել, բայց եթե մենակ եք մնացել, գիտեք, շատ շփվեք, ընկերների հետ շփվեք, եթե երեխաները մեծացել են, տնից գնացել են, ես էլ եմ այդպես, 52 տարեկան եմ, երեխաներս գրեթե տանը չեն լինում, գրեթե միշտ մենակ եմ լինում, ես կարողանում եմ զբաղվել, զբաղմունք գտնել, ընկերուհիների հետ գնացեք, շփվեք, ժամանակ անցկացրեք, եթե ձեզ թորները չունեք, թորների հետ անցկացրեք, եթե թորներ չունեք, անցկացրեք ձեր միգուցե տարիքի ընկերուհիների, թորնիկների, երեխաների հետ։ Երեխաներն իրականում ջերմացնում են մեզ, մարդիկ մեծանում են, մի տեսակ մենակ են մնում, ավելի մունաթով են դառնում, իսկ երեխաները ավելի լուսավորում են։ Եթե դուք էլ թորներ չունեք,
իրականում նույնիսկ, չգիտեմ, բարեկամի ազգականի թորնիկների հետ էլ խաղալով, զբաղվելով կարող է ձեր կյանքը կտրուկ փոխվել։ Շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում, ուղղակի շատ շփվեք, շատ դուրս եկեք, երեխաների հետ ժամանակ անցկացրեք, եթե կարող եք, չգիտեմ, երեխաների թորնիկներ, եթե ունեք, եթե չունեք, մենակ եք, շփվեք ձեր ընկերների հետ, տնից դուրս եկեք, գնացեք ինչ որ զբաղվեք, շատ շփվեք, զրուցեք։ Շատ, միայն այդ եմ տեսնում, ճիշտն ասած։ Շփման մեջ է ձեր ընկերների մտերիմ մարդկանց հետ, միայն այդպես կարող եք ձեր հարցերը առաջ տանել։ Իսկ անձնական հարաբերություններում զույգերի համար տեսնում եմ խարիսխ և տեսնում եմ երկար ժամանակ է, ինչ որ հարաբերությունները սառել են հարգելի աջակցություններ եւ ամուսնացած զույգերի համար եւ ոչ ամուսնացած զույգերի համար։ Մի տեսակ կանգնել են հարաբերությունները խարիսխով, չեն շարժվում տեղից։ Եթե մատանիով, եթե կարող եմ ասել, եթե նույնիսկ կան մարդիկ, ովքեր պետք է ամուսնանային, մատանի դնեին, նշանվեին, կարծես թե կանգնել է, տեղից չի շարժվում, գործը առաջ չի գնում ամեն դեպքում։ Լավ կարտեր եմ տեսնում ամեն դեպքում, հարգելիներս, շատ տակրկիր բաներ եմ տեսնում, ճիշտն ասած, տեսնում եք, ասում եմ, խարիսխով բավականին երկար ժամանակ է հարաբերությունները կանգնած են։ Եթե դուք ամուսնացած զույգ եք, փոխանակ հարաբերությունը ծառով դուք արդեն ընտանիք եք կազմել, հասկանում եք, ձեր հարաբերությունները պետք է ավելի լավանային, դուք արդեն պետք է մտածեք երեխաներ ունենալու մասի, կամ չգիտեմ, ընտանիքը մեծանում է, երեխաները դու էլ ինչ են անում։ Ամեն մարդ իր ընտանիքով տարբեր, ուղղակի պետք է ավելի հարաբերություններն պետք է ավելի աճ էին, ավելի պետք է, չգիտեմ, ծաղկեին, հա, միգուցե հաջորդ էտապ անցնեին, իսկ իրականում ինչ-որ խնդիրներ են առաջացել։ Որոշ մարդկանց համար կարող է ֆինանսական խնդիր, տղամարդը ֆինանսներով զբաղված է, աշխատանքի հետ կապված խնդիրներ ունի, դրա համար մի տեսակ զբաղված է եւ կինը երևի իրեն մենակ է զգում։ Ես այստեղ տեսնում եք, միայնակ կին եմ տեսնում։ Բոլոր կարտերը այստեղ իրար հետ կապ ունեն։ Որովհետեւ տղամարդը ինչ որ շատ իր հարցերով զբաղված է։ Ես այստեղ էլ եմ ասում, չեմ տեսնում կանայք, ուրիշ կանանցով չի զբաղված։ Իրականում տղամարդու գլուխը խառն է, իսկ կինը մենակ է զգում, որտեվ այն ինչ որ նպատակով պետք է ամուսնանային, հարաբերությունները պետք է ավելի լավանային, իրականում հարաբերությունները տեսակ կանգնել են ամուսնությունից հետո։ Բայց ես շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում, հասկանում եք, պետք է զրուցել, շփվել, պետք է կիսվել, այսինքն պետք է ձեր ամուսնուն, եթե ամուսնացած եք հատկապես, պետք է ձեր ամուսնուն հայտնեք, ասեք ձեր խնդիրների մասին։ Մարդը զբաղված է, ինքը ժամանակ չունի, ձեր միտքը չի կարդում, ինքը չի հասկանում, որ դա ձեր վրա ազդում է, եթե չի խոսում, շատ չի շփվում, պետք է անպայման խոսել, կիսվեք, պետք է ինչ-որ աշխուժություն մտնի ձեր կյանք, որտեղ ճանապարհը բաց է, այսինքն իրականում եթե դուք ամուսնացած եք ինչ-որ ժամանակ հարաբերությունները սառել են, հարգելիներս, իրականում տեսնում ձեր անձնական հարաբերությունում ոչ մի խնդիր չկա։ Բայց եթե սառել են, որտեղ դուք առաջին քայլ չեք անում, իսկ ինքն էլ զբաղված է իր գործերով, ստացվում է արդյունքը ոչ մեկ ոչինչ չի անում։ Արեք, աշխուժություն է պետք է ինչ որ մեկը քայլ անի։ Եթե ամուսինը զբաղված է գործերով, դուք արեք առաջի քայլը։ Դուք արեք։ Մանավանդ եթե ամուսնացած զույգ եք։ Ճանապարհը բաց է իրականում, ձեր անձնական հարաբերություններին ոչինչ չի խանգարում։ Պարզապես ինչ որ այսպես արհեստականորեն ինչ որ հարաբերությունները տեղից չեն շարժվում, ել եմ ասում, եւ ոչ մեկ ոչինչ այդ ուղղությամբ չի անում։ Իսկ եթե ամուսնացած զույգի մասին չենք խոսում, պարզապես երիտասարդներ են, որոնք իրականում պետք է այսպես ընտանիք կազմեին, ամուսնանային, չէ, հարաբերությունները ծառով եւ մատանիով կարող եմ ասել, որ պետք է իրականում հարաբերությունները պետք է գնային դեպի ամուսնություն։ Հանդիպում են, չէ, հարաբերությունները մի քայլ առաջ, դրանից հետո պետք է լինի ամուսնություն, սա նայում եմ չամուսնացած զույգերի համար։ Բայց իրականում դրա փոխարեն հակառակը խնդիր է առաջացել, ընդ որում մանր խնդիր, մեծ լուրջ խնդիր չեմ տեսնում, ճիշտն ասած։ 7 ժայռ փոքր, շատ փոքր խնդիր է, բայց այդ փոքր խնդիրը դարձել է իրականում ինչ-որ մեծ լուրջ խնդիր։ Եվ կարծես թե բավականին էլ մարդիկ կան, որ փորձում են հարցը լուծել, փորձում են զրուցել, երևի զույգերի երկուսի հետ էլ փորձում են զրուցել։ Բայց իրականում էլ եմ ասում, ամեն դեպքում ինչ որ մեկը ինչ որ քայլ պետք է անի։ Ես տղամարդ եմ տեսնում ձիով, եթե վիճել են իրար հետ ինչ որ ժամանակ չէին խոսում, հարաբերությունները կանգնել էին, ծառով պետք է հարաբերությունն առաջ գնան, մատանիով պետք է ամուսնանային, իրականում հարգելիներս, ես տեսնում ճանապարհը բաց է։ Ես տեսնում ճանապարհը բաց է, այսինքն տղամարդը եթե տղամարդու պատճառով է պետք է քայլանի, աղջիկա պատճառով է աղջիկը պետք է քայլանի։ Նեղվել եք իրարից, բայց ես տեսնում եմ, որ դուք դեռ շանս ունեք փոխելու ինչ-որ բան։ Փոխեք, հարգելիներս, կյանքը շատ կարճ է, մի վատնեք իրարից նեղված լինելու վրա։ Նայեք առաջ, միշտ նայեք առաջ, հատկապես եթե զույգ եք գտել եւ իրար հարմար եք, զգացմունքներ ունեք։ Զգացմունքները պետք է կարողանան օգնել, որպեսզի հաղթահարեք ձեր հարցերը։
Կարողացեք, ուժ գտեք ձեր մեջ։ Շատ դժվար է գտնել մեկին, որին կարող է սիրել, շատ դժվար է իրականում։ Իսկ աշխատանքի համար տեսնում եմ տուն։ Որոշ մարդիկ տնից են աշխատում, որոշ մարդիկ տանարք ու վաճառքով են զբաղվում, որոշ մարդիկ շատ ժամանակ են անցկացնում իրենց օֆիսում, աշխատանքի վայրում եւ տուն շենք իրականում կարող է լինել պարզապես հիմնարկություն, շենք, որտեղ մարդիկ զբաղված են աշխատանքով։ Իսկ աջակցություններին դա հատուկ է, իրենք շատ են աշխատում, շատ աշխատասեր են։ Երևի մոռանում են տուն-տեղ ընտանիք, դրամ էլ կին է այստեղ, եթե ամուսնացած է, կինը զբաղված է, դա ամուսինը փող է աշխատում։ Արգելի կանայք, եթե ձեր ամուսինը ամբողջ օրն աշխատում է, գայթակղեք իրեն, մի սպասեք ինքը ինչ որ քայլ անի։ Դուք ինքներդ փորձեք ինչ որ բան անել, ինչ որ մի անակնկալ արեք, գեղեցիկ հագնվեք, մի տեղ գնացեք իրար հետ, փորձեք դուք քայլ անել, գայթակղել ձեր տղամարդուն։ Կնոջ ձեռքում շատ մեծ զենքեր կան, եթե չգիտեք, ես ասում եմ, որ դուք իմանաք։ Դա ձեր ամուսինն իրականում անտարբեր չէ ձեր նկատմամբ։ Պարզապես մարդը զբաղվել է, մոռացել է, որ ռոմանտիկան կանանց համար կարևոր է։ Աջակցությունները միգուցե որ աշխատանքով տարվում են, իրենք այնքան ռոմանտիկ չեն։ Տեսնում եմ, աշխատանքում բավականներ խնդիրներ կան, մարդը բավականներ զբաղված է, ես չեմ արդարացնում, որտեվ ես կարծում եմ, որ աշխատանքը աշխատանք, ընտանիքը ընտանիք, անձնական հարաբերությունները շատ կարևոր են։ Իսկ եթե մարդը մոռացել է, պետք է իրեն հիշեցնել։ Ոչ թե նեղվել, այլ պարզապես պետք է հիշեցնել։ Իսկ աշխատանքում ես տեսնում եմ ինչ, տեսնում եմ, որ աշխատանք գործերը լավ էին գնում իմիջիայլոց, լավ սկսվել էին, եւ մարդը կարծում էր, որ ինքը ճիշտ ճանապարհով է, բանալին իր ձեռքում է, բա ինքը շատ հաղորդակցում է, չգիտեմ ինչի հետ է կապված աշխատանքը։ Ընդ որում իր ղեկավարների հետ ամեն ինչ կարծես սկզբում շատ էլ նորմալ էր գնում, ինքը տեսնում էր առաջ խաղացում, ամեն ինչ կարծես թե լավ էր, բայց հանկարծ ինչ-որ բան փոխվել է աշխատանքի վայրում աջակցությունի համար կին թե տղամարդ նշանակություն չունի։ Տեսնում եք, ես լավ կարտեից հետո տեսնում եմ միանգամից խաղաղ, ինչ որ ամպեր են կուտակվել, ինչ որ հարց չի լուծվում, չեն կարողանում պրոբլեմ առաջացել է, շատ մեծ պրոբլեմ էլ չի եղել։ Իսկ դա հետո բարդացել է եւ այսպես շատ կտրուկ դարձել է մեծ խնդիր իրականում։ Գիտեք, կարող է հաճախորդի հետ զրուցելով, նամակ գրելով, մարդիկ չէ որ հիմա շատ են իրար էլեկտրոնային փոստով ուղարկում են, եթե շատ զգույշ չլինեք, ինչ որ մեկը ձեր խոսքը սխալ է հասկանում ու դուք ինձ կոպտեցիք, դու շատ չոր խոսեցիր, գրեցիր, դա կարող է դառնալ իրականում պրոբլեմ։ Դա համար պետք է շատ զգույշ լինել, այդպեսի մի բան եմ տեսնում, որտեղ սա ուտն է, խոսակցությունն է, հաղորդակցման միջոցներ են։ Ինչ որ հաճախորդ թե չեմ կարող ասել, ով է, ինչ որ մեկի հետ ինչ որ բան եք խոսել, դուք եք կոպտել, ձեզ են կոպտել, շատ կտրուկ է մեկը խոսել։ Մի տեսակ այսպես գործը կանգնել է։ Գործարք, եթե գործարքի է կանգնում, կարծես գործարքը չի ստացվում, ինչ որ մեկը մի քիչ լեզվից երևի կտրուկ է եղել, կամ աջակցությունի հանդեպ են եղել։ Ես տեսնում խնդիրներ առաջացել են, դուք դիմում եք իրականում օգնության, հարգելի աջակցություններ, կամ կարտերը խորհուրդ են տալ։ Դիմեք ինչ որ մեկին, որ կարող է միջնորդել։ Հատկապես եթե ձեր եւ ձեր վերադասի մեջ չի խնդիր, այլ ձեր եւ չգիտեմ հաճախորդի մեջ է խնդիրը կամ ձեզ հավասար պաշտոնով ինչ որ գործընկերոջ, դիմեք ինչ որ մեկին, որը կարողանա ձեզ օգնել, որտեղ դուք ինչ որ որոշում պետք է կայացնեք։ Ես տեսնում եմ, որ դուք դժվանում եք ինքներդ որոշում կայացնեք, դե չեք կարողանում, իրականում կարողացեք դիմեք ինչ որ մեկին, մասնագետի կամ, չգիտեմ, կադրերի բաժինն եք դիմում, վերադասին ում եք դիմում, նույնիսկ եթե խնդիրը վերադասի հետ է իմիջիայլոց, ես այստեղ արջ էի տեսնում, կարող է այդպես լինի, որ հանկարծ ձեր վերադասի հետ խնդիրներ ունեք։ Ինչ է տեղի ունեցել, չեմ կարող ասել, ձեր շեֆը, ձեր ղեկավարը հանկարծ ինչ որ խնդիր ունի։ Դուք կադրի բաժին կարող եք դիմել, մեկ այլ անձի կարող եք դիմել, ես տեսնում եմ, որ որոշում կայացնելու ձեզ կարող են օգնել, խոչընդոտը մեծ չէ, կարող եք հեռացնել։ Իսկ գրքով կարող եմ ասել, որ դուք անպայման տարբերակը գտնեք, ինչպես հարցը լուծել։ Իսկ մատանիով կարող եմ ասել, որ դուք ձեր աշխատանքը չեք կորցնում եւ դուրս չեք գալիս, չեն էլ հանում ձեզ։ Այսպեսի խնդիր չկա։ Ուղղակի այսպեսի խնդիրների պատճառով է, որ դուք շատ եք ժամանակ անցկացնում ձեր աշխատանքի վայրում։ Հարգելի աջակցություններ։ Ֆինանսներում տեսնում եմ փոփոխություն։ Տեսնենք ինչ փոփոխություն է սպասվում աջակցություններին իրենց ֆինանսական հարցերում։ Հույսով եմ դրական։
Փոփոխությունը կլինի դրական, հարգելի աջակցություններ, ես այստեղ ստերում ծառ եմ տեսնում, առաջ խաղացում կլինի եւ այո, տրանսֆորմացիան փոփոխությունը իրականում ի վերջո կլինի դրական, բայց մինչեւ դրական փոփոխության հասնելը հարգելին, ես ինչ վատ կարտեր եմ տեսնում ճիշտն ասած։ Բավականին բարդ խնդիրներ եմ տեսնում եւ տեսնում եմ մարդիկ, որոնց հետ են առաջացել խնդիրները։ Այսինքն ձեր ֆինանսական ինչ որ հարց ունեք լուծելու, բանալիով կարող եմ ասել ինչ որ հարց ունեք ֆինանսական լուծելու, չեմ կարող ասել ինչ հարց է, տարբեր մարդկանց դեպքում տարբեր կարող է լինել խնդիրը հարցը։ Տեսնում եմ եւ արջ, տեսնում եմ եւ այստեղ խաչիկինը, օձ եմ տեսնում, այսինքն կան մարդիկ, որոնք ձեզ խորհուրդ են տալիս, օգնում են ձեր ֆինանսական հարցերը լուծելու համար, ծախսեր են առաջացել, ինչ-որ մեկի առողջության հետ կապ կարող է այդպես լինել, գիտեք, կարող է սա առողջական խնդիր է ընտանիքում, ինչ-որ կին կա հիվանդ, սա էլ մասնագետն է եւ բավականին ծախսեր են պետք, իսկ ծախսեր կարծում եմ չեք կարողանում գտնել։ Անկախ ձեզնից է, կարող է, գիտեք, կարող է այդպես ինչ-որ հա, բարդ իրավիճակ է ստեղծվել ձեզ համար, ինչ որ կնոջ առողջականի հետ կապված, ինչ որ մեկի տան ընտանիքում բարեկամ, ազգական չեմ կարող ասել, առողջական երկու կարտ եմ տեսնում առողջության հետ կապված, կարող է լինել, իրականում բժիշկների հետ գործ ունեք եւ գումարներ են պետք։ Ես ինչպես ասացի, ծառով հիշում եք առաջ խաղացում, այսինքն իրականում մարդու առողջությունը կլավանա, դրական փոփոխություն կլինի առողջության մեջ, իսկ դուք ձեր բարեկամների, ընկերներից պիտի գումարներ փնտրեք, հարգելինս, ես տեսնում եմ այստեղ ձեզ ինչ որ հարազատ մեկն է, չգիտեմ, որդի է, տղա է, ազգական է, տեսնում շատ զրուցում եք, շփվում եք, ընդ որում հեռու բարեկամների հետ էլ իրանք եթե օտար երկրում են ապրում, սա կարող է լինել էլեկտրոնային փոստով կապ, եւ տեսնում եմ այստեղ էլ գումարները եւ շնով ընկերներ։ Այսինքն ձեր հարազատները, ձեր բարեկամները կկարողանան ձեզ օգնել, եթե փորձում եք նրանց դիմել, որտեղ ես տեսնում եմ, որ ձեզ իրականում գումարներ գալիս են։ Եթե չտեսնեմ առողջական հարց, ինչ հարց կարող է լինել, եթե դուք ֆինանսական ինչ-որ հարցեր ունեք, ես չգիտեմ ում հետ է, ծախսեր են առաջացել ինչ-ինչ պատճառներով, ձեր կամքից անկախ, ու ֆինանսներ չեք կարողանում գտնել, հակառակը, ծախսերը փակում եք ավելի են ավելանում, անդադ ինչ-որ նոր ծախսեր են ավելանում, եւ դուք չեք հասկանում ինչպես հանկարծ էսպես եղավ, որ ձեր ծախսերը անդադ ավելանում են, եւ ընդ որում այստեղ եթե զույգ են, ամուսիններ են, անընդհատ ծախսերն ավելանում են, մի հարց լուծում եք, մյուսն է ավելանում, չգիտեմ, մի ծախս փակում եք, մյուս աշտարակը քանդվում է ու մի տեսակ ելքը չեք տեսնում։ Ես տեսնում եմ, որ ձեզ մտերիմ հարազատ մարդիկ կարող են օգնել, եւ մոտիկ եւ հեռու մարդիկ։ Տեսնում եմ, որ ձեզ իրականում ֆինանսապես կօգնեն։ Հարգելինս, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել, տրանսֆորմացիա ավել, ասացի, որ տեսնում եմ, որ կլինի փոփոխություն, պարզապես բավականին բարդ վիճակ է եղել։ Այժմ տեսնենք ինչ է սպասում ջրհոսներին հաջորդ շաբաթ, հուլիսի 19-ից 26-ը, ներողություն 25-ը։ Տեսնենք ինչ է սպասում ջրհոսներին։ Ընդհանուր տրամադրությունը, անձնական հարցեր միայնակների համար, զույգերի համար, աշխատանք եւ ֆինանսներ։ Ինչ հետաքրքիր տրամադրություն եմ տեսնում, հարգելի ջրհոսներ։ Սիրում եք, սիրահարված եք կամ ձեզ են սիրում, ձեզ են սիրահարված, շատ գեղեցիկ է։ Շատ ռոմանտիկ տրամադրության մեջ կլինեն շատ ջրհոսներ, ինչը շատ հաճելի, շատ գեղեցիկ է։ Ամառ է, արձակուրդներ են, գնացեք, հանգստացեք, սիրեք, սիրահարվեք, շատ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է։ Հույսով եմ այդպես էլ կլինի։ Միայնակների համար տեսնում եմ փոփոխություն եւ տեղափոխություն։ Եթե այսպես կարող եմ նայել, չգիտեմ, ինչ-որ փոփոխություն, այսինքն տղամարդ է հայտնվում ձեր կյանքում, հարգելի կանայք, կամ տղամարդիկին են գտնում իրենց համար, դուք մենակ եք, բայց գտնում եք, հանդիպում եք ինչ-որ մեկի հետ, որը կարող է իրականում դառնալ պոտենցիալ ձեր զույգ, որ կարծում եք, որ գտել եմ ես, վերջապես գտել եմ, ում փնտրում էի այսքան ժամանակ, եւ տեսեք, երկուսն էլ իրար են նայում, այսինքն երկուսն էլ իրար կհավանեն։ Դա կարող է լինել իմիջիայլոց ճամփորդության ժամանակ, որտեղ սա կարող է լինել իրականում ճանապարհորդություն։ Կարող է ճամփորդությունը լինել, չգիտեմ, հանգստանալու եք գնում, այնտեղ կարող է ինչ-որ մեկին հանդիպեք։ Կարող է օտար երկիր եք գնում, կարող է գնում եք Հայաստանում, չգիտեմ, քաղաքից գյուղ, գյուղից քաղաք, տարբեր հանգստավայրեր, ամեն դեպքում, եթե գնում եք հանգստանալու ճանապարհին, հարգելի միայնակներ, կարող եք ինչ-որ մեկին հանդիպել ձեր կյանքում, կարող է լինել շատ գեղեցիկ դրական փոփոխություն։ Տեսնենք էլ ինչ կարող ենք ասել, եթե միայնակների համար միայն սիրո թեման չլինի։
Եթե սիրո թեմայով չենք նայում, ապա որոշ ջրհոսների համար մի քիչ բարդ իրավիճակներ եմ տեսնում։ Իսկ իրավիճակներն արդեն եղել են, սա ինչ-որ մի նոր բան չեմ տեսնում։ Ես չեմ ուզում անդրանալ, տեսնում եմ, բայց չեմ ուզում ասել, հարգելիներս ինչ եմ տեսնում։ Մի տեսակ, ճիշտն ասած, բարդ իրավիճակ եմ տեսնում ձեր շրջապատում։ Ազգական, բարեկամ, ընտանիք, հարևան չեմ կարող ասել, ով է ձեզ համար հոգեհարազատ մարդկանց հետ կապված, ինչ որ տհաճ ամեն դեպքում իրավիճակ է, ինչ որ մի բան կտրվել է ձեզնից, անձ է կտրվել, թե ինչ որ հարաբերություններն են միգուցե կտրվել, վերջացել են, ամեն դեպքում մի տեսակ բարդ հարաբերություններ են առաջացել, ես կանայք չեմ տեսնում, ճիշտն ասած, տղամարդիկ եմ տեսնում, ամեն դեպքում ինչ որ կորուստ եմ տեսնում, կորուստ է եղել այսպես եւ միայնակների համար կարող եմ ասել, ինչ որ ժամանակ ահագին մենակ եք մնացել, ես չգիտեմ, կնոջից միգուցե ամուսինը հեռացել է, միգուցե ինչ որ բան է եղել ամեն դեպքում, ես տեսնում եմ այստեղ կինը, չէ, կինը փոփոխություն է ուզում մի տեսակ եւ տեսնում եմ բավականին երկար ժամանակ կինը մենակ է մնացել։ Ինքը փոփոխություններ ուզում է, բայց իրականում չի ստացվում, ոչինչ էլ չի ստացվում։ Եթե, չգիտեմ, տղամարդ է ունեցել, գիտեք, ես այստեղ տարիքով մարդիկ եմ տեսնում հարգելիներս, եթե ինչ որ կինը միջին տարիքից բարձր է եւ ամուսինը վերջերս կորցրել եւ մենակ է մնացել, իրականում մի քիչ ուզում է սիրտը բացվի, բայց կարծես թե դեռ մարդը վշտի մեջ է, չի կարողանում իրականում սիրտը բացվի։ Իսկ բանալին ձեր ընկերների հետ շատ ժամանակ անցկացնեք, հարգելիներս, շատ ժամանակ անցկացրեք ձեր ընկերների հետ, ձեզ հոգեհարազատ, ձեր ընտանիքի անդամների հետ, եթե ինչ որ ձեզ նման խնդիր է առաջացել։ Իսկ եթե ամուսին չի, պարզապես, չգիտեմ, ինչ որ մարդ եք կորցրել, տարիքով մարդիկ եմ տեսնում, տեսեք, պապիկներ եմ տեսնում։ Եթե ինչ որ մեկը այդպես, չգիտեմ, բարեկամ, միգուցե մարդը չի մահացել, պարզապես կտրվել է ձեզնից, հեռացել են, օտար երկիր են գնացել, որովհետև այդպես էլ կարող է լինել։ Տեսնում եք, արագիլով մարդիկ ուղղակի թողել գնացել են երկրից, գնացել են օտար երկիր են ապրում, դուք կարոտում եք իրենց միգուցե, չեք կարողանում շատ իրենց հետ շփվել, մարդիկ հեռացել են, մի տեսակ բավականին երկար ժամանակ է։ Միգուցե երեխաներ ամուսնացել գնացել են, ձեզ մենակ են թողել, դուք միայնակ մայր եք մնացել եք տանը, մի քիչ շփում կա, բայց իրականում դուք ձեզ շատ մենակ եք զգում, բավականին ժամանակ է։ Կարտերը հուշում են, էլի եմ ասում, շատ շփվեք ձեր ընկերների, ձեր տարիքի մարդկանց հետ։ Ուրիշ տարբերակներ հարգելիներս իրականում չեմ տեսնում։ Զույգերի մեջ տեսնում եմ լուսին։ Լուսինը նշանակում է ինչ որ կա, կասկածներ, անհանգստություններ կան, վախեր կան զույգերի մեջ, չգիտեմ ինչու, իրենց անձնական հարաբերություններում, ինչ որ մեկ ինչ որ բան է լսել, ինչ որ մեկը վստահ չի իրենց հարաբերությունների վրա, տեսնենք։ Հարգելի ջերոսներ, ես ճիշտ ասած չգիտեմ ինչու են այս կասկածները, վախերը, տխրությունն, անհանգստությունները։ Ես իրականում ոչ մի վատ կարտ չեմ տեսնում, ճիշտ ասած, շատ լավ կարտեր եմ տեսնում։ Տեսնում եմ այստեղ նորություն, չգիտեմ ինչի հետ է կապված։ Գիտեք, եթե օրինակ կան մարդիկ, ովքեր երեխա են սպասում եւ անհանգստությունը, վախերը, որտեղ սպասում են, ինչ որ լուրի են սպասում երեխայի հետ կապված, ես որտեղ այստեղ տեսնում եմ մասնագետը, իրականում տեսնում եմ սա էլ երեխան է, դրա համար եմ երեխա եմ ասում, տեսնում ճանապարհը բաց է, ես վերջում եմ տեսնում եմ, որ իրականում դուք մասնագետից երևի թե լավ լուր կլսեք, այսինքն եթե, չգիտեմ, գնացել եք բժշկի, ինչ որ անալիզներ եք տվել, սպասում եք արդյունքի, ամենայն հավանականությամբ արդյունքը կլինի դրական, որտեղ լավ կարտեր եմ տեսնում։ Եթե երեխա ունենալու հղիության հետ կապված չի, ձեր հարաբերություններն են, ամուսնացած եք, թե ամուսնացած չեք, ես նորմալ ճիշտ ասած մարդկային հարաբերություններ եմ տեսնում, եթե ամուսնացած եք ունեք երեխաներ, ամեն ինչ նորմալ է ձեր մեջ, շատ նորմալ, լավ էլ ընկերներ եք դուք իրար, եւ այստեղ նաեւ սիրո կարտն էլ տեսնում էի հենց սկզբում, չէ, ես տեսնում եմ, որ իրականում դուք շատ էլ լավ եք, նորմալ ընտանիք եմ տեսնում, շատ նորմալ, իսկ եթե ընտանիքը լավն է, նաեւ երեխաներ են ավելանում, շատ գեղեցիկ է, հոյակապ է։ Իսկ եթե զույգերը ամուսնացած չեն, ես տեսնում եմ միգուցե տղան հաջորդ քայլը պետք է անի, ճանապարհը բաց է, երեխան նշանակում է նորություն, այսինքն ձեր հարաբերություններում պետք է մի քայլ առաջ անել։ Միգուցե ընտանիքի հետ խոսում եք, զրուցում եք, տանում եք ձեր ընտանիքի անդամների հետ ծանոթացնում եք ձեր ընկերուհուն, որպեսզի կարողանաք ի վերջո
ամուսնության առաջարկություն անել։ Ճանապարհը բաց է, հարգելիներս։ Ինչ եմ տեսնում աշխատանքում։ Այ աշխատանքում մի փոքր խնդիր եմ տեսնում, բա շատ փոքր ինչ որ մանր-մունր հարցեր կան աշխատանքի հետ կապված։ Նրանք, ովքեր աշխատանք են փնտրում, մի քիչ դժվար է երևի չեն կարողանում գտնել, կամ ինչ որ գտնում են իրենց այնքան էլ միգուցե դուր չի գալիս, իսկ նրանք, ովքեր աշխատանք ունեն, աշխատում են, մի քիչ երևի վերջերս գործերը այնքան էլ լավ չեն։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում, հարգելիներս։ Ես կարող եմ ասել, որ մի մանր, փոքր, շատ փոքր խնդրից իրականում աշխատանքի վայրում կամ գործերի հետ կապված, նայած թե ով ինչ է անում, դարձել է մեծ հայոց հարց, անկեղծ եմ ասում, մի փոքր հարցում է, չի փոքր, շատ փոքր ինչ որ խնդիր է եղել, իրականում մեծացել է, մեծ խնդիր է դարձել։ Տեսնում եմ այստեղ բանալի, տեսնում եմ ծառ, այսինքն կարծես գործերը նորմալ էին, առաջ էին գնում, ամեն ինչ նորմալ էր, աշխատում էին։ Դե բոլորի հետ երևի շատ համերաշխ չեք եղել, բայց փորձել եք լեզու գտնել, հատկապես եթե նոր աշխատանքի եք տեղավորվել, կին եք տղամարդ նշանակություն չունի, ամեն դեպքում այստեղ մի տեսակ վեճերի եւ կոլեգայի հետ խնդիրներ տեսնում եմ, բայց տեսնում եմ, որ իրականում դուք փորձել եք հարաբերությունները շտկել, հենց ջրհոսը փորձել է ինչ որ դիվանագիտորեն, տարբերակներ գտել, բայց ես տեսնում եմ, որ իրականում հարցերը չեն լուծվել, տեսեք ինչքան են ավելի բարդացել։ Ես չգիտեմ, բարդացել են ինչքանով, այստեղ կորուստ եմ տեսնում, կանգնել է գործերը, զրուցում եք, պատասխան չեն տալիս, ձեզ, չգիտեմ, ինչ որ բարդ իրավիճակ է, ձեզնից անկախ։ Գիտեք, երևի ոչ դուք եք մեղավոր, ոչ մյուս կողմն է մեղավոր, չեմ կարող ասել։ Ինչ որ մի տեսակ բարդացել են աշխատանքի վայրում։ Այսինքն դուք խնդիրներ ունեիք, փորձում եք իբր լուծել, բայց ձեր երկուսի կոնֆլիկտը միգուցե եւ կարողացել եք հարթել, բայց աշխատանքի վայրում են առաջացել խնդիրներ։ Ժամեր են կրճատում, գործը կանգնած է, ուզում են ինչ որ մեկից ազատվել, տեսնում եմ ինչ որ մեկի աշխատող են ուզում հեռացնել, փորձում եք զրուցել, որպեսզի ձեզ չհանեն աշխատանքից, կդժվարանամ ասել, ես տեսնում եմ ճանապարհն իրականում բաց է, միգուցե դուք ձեր նպատակին հասնեք, ում եք դիմում, ում եք հարցնում, չգիտեմ, եկեք լրացուցիչ կարտեր հանեմ, որտեղ մի տեսակ բարդ իրավիճակ է, շատ հասկանալի չէր իրականում, ինչ էր լինում ի վերջո։ Բայց տեսնում եմ, որ մարդկանց հետ կոնֆլիկտը դուք մի հոգու հետ խնդիր կար, դուք այդ խնդիրը լուծել եք, որտեղ դա շատ մանր-մունր հարց էր, բայց դրանից հետո ընդհանուր բոլորի համար աշխատանքի վայրում ինչ որ հարցեր են առաջանում, որ արդեն ձեզնից կախված չէր։ Բայց ես տեսնում եմ իրականում, որ չէ, ես աշխատանք չեմ տեսնում դուք կորցնում եք, հարգելիներս, որտեղ տեսնում եք, ասում էի բանալի եմ տեսնում եւ այստեղ էլ եմ նամակ տեսնում, այստեղ էլ էի ասում դուք ինչ որ հաղորդակցում եք ինչ որ մարդկանց հետ։ Չէ, ես տեսնում եմ, որ իրականում տարբերակ կլինի եւ ձեզ կհայտնեն, նամակով կհայտնեն, լուրով կհայտնեն, ինչպես չգիտեմ, իսկ ես այստեղ տեսնում եմ, ճիշտ ասած մատանիով, որ բայց մատանի հետ էլ ղարետուզ եմ տեսնում։ Չէ, խաչիտուզն է, ներողություն, չէ։ Սա խաչիտուզն է, ղարետուզ չի, աշխատանք չեք կորցնի դուք, այսինքն տարբերակը գտնվի, դուք ինչպես պահպանեք ձեր աշխատանքը, որտեղ մատանի նշանակում է միություն, այսինքն դուք մնում եք ձեր աշխատանքի վայրում, նույնիսկ եթե կրճատումներ լինում են, խնդիրներ լինում են, ուրիշների կարող է աշխատողների վրա ազդել, բայց ես էլ եմ ասում, ձեր ճանապարհը բաց էի տեսնում, դուք աշխատանք չեք կորցնում, հարգելիներս, այդ բարդությունները ամեն դեպքում ձեզ չեն վերաբերի։ Իսկ ինչ եմ տեսնում ես ֆինանսներում տեսնում եմ համաձայնություն, ինչ որ հարց է լուծվում ձեզ համար ֆինանսական, ինչ հարց եք լուծում չեմ կարող ասել, բայց ես տեսնում եմ, որ դուք ինչ որ հարց կկարողանաք լուծել եւ ինչ որ մեկի հետ կգաք ֆինանսական հարցերով համաձայնության։ Շատ հետաքրքիր է։ Ասենք ինչեր եմ տեսնում։ Ես տեսնում եմ այստեղ, որ դուք լուրի եք սպասում իրականում։ Լուրի սպասում եք մի տեսակ, ինչ որ մեկը ձեզ օգնում է, չգիտեմ, ֆինանսական ինչ հարցերով։
Բայց ինչ որ մեկից ամեն դեպքում օգնություն եք սպասում եւ լուր եք սպասում, սա մասնագետ է, ինչի մասնագետ է, ինչ է բանկի աշխատող եք, դժվարանամ ասել, ձեր ֆինանսական հարցերը կարող են տարբեր լինել հարգելինից, բայց որովհետեւ լուրը մի տեսակ ուշանում է, ես կարծում եմ, որ դրա համար լամպեր են կուտակված, դուք մի տեսակ արդեն հուզում եք, որտեղ ձեզ պատասխան է պետք ինչ որ հարցի հետ կապված։ Իրականում ես տեսնում եմ, որ ի վերջո լուրը գալիս է, սա հենց լուրն է, խոսակցությունները, զրույցները շարունակվում են, մի քիչ խորամանկում են ձեր հետ ֆինանսական հարցերով, ձեզ թվում է, որ ձեզ հետ այնքան էլ ազնիվ չեն, իսկ աղվեսը կարող է խորամանկել, կարող է ամեն ինչը ճիշտ չասել, բոլոր պայմանների մասին չխոսել, ասենք ինչ որ բան թաքցնել, եւ այսպես կարող եմ ասել, որ դուք շարունակում եք բանակցել եւ պնդում եք ձերը, տեսնում եք, դուք յետև չեք նայում, ինչ որ խոսացել, դուք իրականում պնդում եք ձեր ասածի վրա, ես չգիտեմ ինչ եք ուզում, ինչի հետ է կապված։ Ես տեսնում եմ տուն եւ տեսնում եմ ձեր ցանկությունները, ճանապարհը բացվում է եւ տեսնում եմ այս կարտերը, որ տեսնում եմ, պայմանագիրն իրականում կնքվում է, համաձայնության գալիս եք։ Սկզբում էլ տեսնում էի տուզ, տեսնում եք, երեք գեղեցիկ տուզ եմ տեսնում հարգելներս։ Այսինքն ես չգիտեմ ֆինանսապես ինչ հարց էր, որ չէր լուծվում, ուշացնում էին, բայց լուրը կգա։ Եթե նույնիսկ ձեր սրտով ամեն ինչ չլինի, դուք իրականում պնդում եք ձեր ասածին, չեք էլ ուշացում, չեք էլ դարձում, թե իրենք ինչ են ասում։ Իրականում, եթե տուն եք ուզում գնել, դուք ձեր տունը կգնեք հարգելնից, պայմանագիրն էլ կկնքվի, համաձայնության կգաք։ Ինչ հարցեր կային, ես չգիտեմ, մեկ այլ բանկ եք գնում, սա կարող է հիմնարկություն շենք լինել, այս մարդկանց, որոնց հետ չեք կարողանում լեզու գտնել, իրենց թողնում գնում եք բոլորովին այլ մարդկանց եք դիմում, շատ հեշտությամբ գործը իրականանում է եւ դուք ձեր նպատակին հասնում եք։ Էլի եմ ասում, ինչի հետ էլ կապված լինի, ես տեսնում եմ ձեր ֆինանսական հարցերում դուք ի վերջո համաձայնության կգաք։ Այժմ տեսնենք ինչ է սպասում ձկներին հաջորդ շաբաթ, հուլիսի 19-ից 25-ը։ Ինչ է սպասում ձկներին հաջորդ շաբաթ։ Տրամադրությունը միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Շատ տակշկի գեղեցիկ կարտ եմ տեսնում իրականում հարգելի ձկներ, շատ աշխուժ շաբաթ կլինի, կամ կարտերն են հուշում, եղեք աշխուժ, եղեք ակտիվ, շարժ կլինի ամեն դեպքում հաջորդ շաբաթ, ձեր սրտով կլինի, սրտի ինով կարող եմ ասել, ամեն դեպքում դուք ուրախ եք, զվարթ եք եւ աշխուժ եք, նրանք ովքեր սպորտով են զբաղվում, կզբաղվեն սպորտով, նրանք ովքեր սիրում են ինչ-որ, չգիտեմ, այլ զբաղմունքներ, հետաքրքրություններ ունեն, որը ինչ-որ այսպես ակտիվ, կյանքի հետ է ակտիվ, հանգստի հետ է կապված, ես վստահ եմ, որ կկարողանաք բոլոր ձեր ցանկություններն իրագործել, եթե լավ հանգստանում եք, ակտիվ հանգիստ կլինի ամեն դեպքում, աշխուժ կլինի ձեզ համար շաբաթը, ձեր տրամադրությունները տեսնում եմ շատ ոգևորված։ Միայնակների կյանքում տեսնում եմ ինչ-որ կորուստ է եղել, ինչ-որ մեկին կորցրել եք, ինչ-որ մեկը հեռացել է ձեզնից, կամ դուք եք հեռացել, դրա համար էլ մենակ եք մնացել, տեսնենք։ Շատ հետաքրքիր հարցեր եմ տեսնում, շատ հետաքրքիր բաներ եմ տեսնում հարգելի միայնակ ձկներ։ Ինչեր եմ տեսնում ձեզ համար միայնակ ձկների համար հարգելիներս։ Ես կփորձեմ դիտարկել եւ միայնակ մարդկանց համար առասարակ եւ նաեւ զույգերի համար ինչ եմ տեսնում։ Նախ առաջինը ես առայժմ սիրո պատմություն այստեղ չեմ տեսնում, միայնակ որոշ մարդկանց համար։ Ասեցի կորուստ եմ տեսնում, իսկ իրականում կորուստը տեսնում եմ, որ ինչ որ մեկ մարդիկ հեռացել են տնից երևի, ես չգիտեմ, կդժվարանամ ասել։ Ես այստեղ մայր եմ տեսնում տխուր։ Միգուցե երեխաները տնից դուրս են եկել, գնացել են առանձին ապրելու, որտեղ տեսնում եմ տեղափոխություն, տեսնում եմ մայրը համաձայն չի եղել դրա հետ։ Բավականին էլ նեղվել է, փորձել է խոչընդոտել, ամպեր են կուտակված, հենց լուրը արդեն մամային բոլորովին, ըստ էության մորը բոլորովին դուր չի եկել, այդպես եմ տեսնում հարգելներս։
եւ երևի թե որոշել են երիտասարդները դուրս գալ տնից գնալ եւ մայրը մենակ է մնում տանը միգուցե դրա համար էլ նեղվում է։ Ընդ որում, գիտեք, ես արագիլով կարող եմ ասել ոչ միայն տնից են դուրս գալիս, առանձին ապրում են, միգուցե եւ ընդհանրապես երկրից էլ են գնում, բայց երկու տարբերակն էլ հնարավոր է։ Ես նաեւ այո, տեսնում եմ, այստեղ երկու կարտ եմ տեսնում։ Տեսնում եմ այստեղ փոփոխություն տնից դուրս գալու, նաեւ տեսնում եմ նավակը, այսինքն կարող է շատ էլ հեռու են գնում, շատ մոտիկ էլ չեն ապրում, եթե տնից դուրս են եկել։ Մայրն էլ, այո, մայրն էլ, չգիտեմ, շատ ծանր է տանում, նեղվում է, նույնիսկ եթե խոստանում են երիտասարդները, որ ֆինանսապես մորը կօգնեն, միևնույն է, մայրը դա չի ուզում, համաձայն չէ, վիճում են տղայի հետ, խնդիրներ են ունենում, բայց ես տեսնում եմ, որ իրականում չէ, տղան որոշել է, նույնիսկ որոշել է տղան, երիտասարդ եմ տեսնում, այստեղ տեսնում եք, տղան որոշել է, չնայած մայրը չի ուզում որ գնան, բայց իրականում երիտասարդը որոշել է եւ իրականում իրեն կգնան։ Ես հասկանում եմ, որ ինչ որ ժամանակ տեսնում եք, ճանապարհը բաց է ամեն դեպքում, եթե կա այդպիսի տարբերակ, երիտասարդները տղան տեսնում եք, որոշել է, ամուսնացել է, ուզում է իր ընտանիքի հետ առանձնանալ, նորից գնալ, մայրը չի ուզում մենակ մնալ, իրականում տեսնում տղայի ճանապարհը բաց է, ինքը գնալու է եւ ընտանիքն էլ մեծանում է, միգուցե կինը հղի է, երեխա են ունենում, դրա համար ուզում են առանձին ապրել։ Ես տեսնում եմ, որ ինչ որ մի ժամանակ հարաբերություն են, եթե սա արդեն եղել է, ես տեսնում եմ, որ ինչ որ ժամանակ է, որ հարաբերությունները այնքան էլ լավ չեն, եթե արդեն թողել գնացել են երիտասարդները, մայրը մնացել է մի տեսակ մենակ եւ բավականին ժամանակ է միգուցե մայրը նեղվել է եւ նույնիսկ չի խոսում հայ երիտասարդների հետ, բայց ես տեսնում եմ առաջ խաղացում, միգուցե առաջ խաղացումը կլինի, որ կպարզվի, որ երեխայի են սպասում երիտասարդները կկարողանան հաշտվել, ես այստեղ էլ տրամադրություն ասում եի աշխուժ, նաեւ ինչ որ լուր է գալիս, նաեւ դրական ինչ որ լուր է գալիս, դե աստվածտա, եթե լսում է իմանում է, որ ասենք թոր պետք է ունենա, ընտանիքը մեծանում է, որովհետև տեսնում եմ, որ ընտանիքում մեծացում առաջ խաղացում եմ տեսնում, հարաբերությունները կանգնած էին, բայց հարաբերությունները կարող են շտկվել, այսինքն եթե կա այսպիսի տարբերակ, իրականում տեսնում եմ, որ դուք կարող եք նաև հաշտվել, հարգելիներս։ Եթե չենք խոսում միայնակ կանանց մասին, ես էլ ինչ կարող եմ ասել, այստեղ տեսնենք ուրիշ տարբերակներ տեսնում եմ։ Միայնակների համար էլ ինչ կարող եմ տեսնել, բավականին շատ կարտեր են բացել եւ շատ բարդ են։ Ես էլի ճանապարհը էլի փոփոխություն եմ տեսնում, երկու ճանապարհի հետ կապված ճիշտ ասած կարտեր եմ տեսնում, հարգելիներս, ես չգիտեմ, եթե այս դեպքում ստացվի, որ կորուստը այն է, որ այսինքն եթե տնից գնացել է, որտեղ գնացել է օտար երկիր տղամարդը աշխատելու, միգուցե կինը համաձայն չի, կիսուրի հետ շատ յոլա էլ չեն գնում, կարծես թե այդպես եմ տեսնում ճիշտն ասած, որտեղ ճանապարհ եմ տեսնում, դրա համար մենակ է մնացել, այսինքն դե եթե զույգ էին, ամուսինը կինը չէր կարող ունել։ Ամեն դեպքում ես այստեղ մենակ որ տեսնում եմ, մենակ է մնացել, ուզում է տնից դուրս գալ։ Միգուցե մենակ կին է, միջին տարիքի աղջիկ է, շատ երիտասարդ չի, ուզում է գնալ ուղղակի միայնակ ապրել։ Եթե ամուսնացած չի, ամուսին էլ չունի, այստեղ դրա մասին, տեսեք, այնտեղ միայնակ մոր մասին էր խոսքը, բայց զույգ են հեռանում։ Իսկ այստեղ եթե աղջիկը ինքը ուզում է հոր մոր տնից դուրս գալ, ուզում է գնալ մենակ ապրել, օտար երկիր լինի, թե պարզապես վարձով է ուզում գնալ մենակ ապրել, որտեղ իր անձնական կյանքը չի ստացվում, չի ստացվել, ընտանիքի անդամները, հատկապես մայրը, ես տեսնում եմ, որ դեմ են իրականում եւ չեն ուզում, որ աղջիկը գնա։ Իսկ ես կարծում եմ, որ աղջիկը ծնողների տանը մնալով իրեն թվում է, որ իր անձնական կյանքը չի կառուցվում, ճանապարհը փակ է, ես տեսնում եմ, չեմ ուզում շատ մանրանալ, բայց ես տեսնում եմ, որ իրականում, եթե այդպիսի տարբերակ կա, այս աղջիկ եմ ավելի շատ տեսնում, ես իրականում տեսնում եմ, որ ճանապարհը բաց է, նույնիսկ եթե ինչ-որ մի ժամանակ նեղվեն իրարից ընտանիքով, հա, մայրը աղջիկները նեղություն, աղջիկը ծնողներից, ծնողներն աղջկանից, եւ վերջո տեսնում եմ, որ ի վերջո կամաց երևի թե հարաբերությունները կշտկվեն։ Շատ արյունակարտեր եմ տեսնում, շատ բարդ հարգելիներս, բայց ես տեսնում եմ, որ ինչ-որ փոփոխություն հնարավոր է։ Հնարավոր է, ծառով տեսնում եմ, որ ինչ-որ հարաբերություններ կան, հարաբերությունները կարող են շտկվել։ Ես անձնական հարաբերություններում չեմ տեսնում ճիշտն ասած, որ անձնական հարաբերությունները կառուցում են։ Գիտեք, եկեք լավ մի հատ այդ փորձել նայել։ Ամեն դեպքում փորձել մի տարբերակել, միգուցե մարդիկ իրար սիրել են, բաժանվել են,
Մեկը ճանապարհ է գնացել, մեկը մնացել է, դրա համար նեղվել են իրարից եւ ինչ որ ժամանակ չեն շփվում, որտեղ ինչ որ մեկը գործով գնացել է գումար վաստակելու, շատ հեռու ճանապարհ է գնացել, հանկարծ կարող է տղամարդը որոշել ետ գալ, հա, աղջիկը մենակ է մնացել, որտեղ տղամարդը գնացել է, բայց միգուցե տղամարդը տեսնում է, կտրուկ որոշում է, վերադառնում է, եւ եթե իրենք նույնիսկ երկար ժամանակ չէին շփվում, տղամարդը նորից գալիս է եւ սկսում են նորից հարաբերությունները շարժվում են, այսինքն մարդը մենակ էր մնացել աղջիկը, որտեղ տղամարդը հեռացել էր, գնացել էր գումար վաստակելու գործուղման, հա, ոնց են ասում, խոպան էր գնացել, հանկարծ որոշում է վերադառնում է եւ իրականում իրենց կանգնած սառած հարաբերությունները փորձեն վերականգնել, հնարավոր է, 3 տարբերակով ասեցի հարգելի, եթե ձեզ չի վերաբերում, ուրեմն չի վերաբերում, դրանից ավելի չեմ կարող ասել։ Ինչ եմ տեսնում զույգերի մեջ տեսնում եմ այս հետաքրքիր կարթը, ինչ որ մեկին եք դիմում խորհրդի համար, կարող է նաև լինել մասնագետ։ Տեսնենք։ Ինչ կասեն կարտերը նաև զույգերի մասին։ Տեսնենք ինչ եմ տեսնում հարգելի ձկներ ձեր զույգերի համար։ Զույգերը կարող են լինել եւ ամուսնացած եւ չամուսնացած։ Ես այդտեղ տեսնում եմ հետաքրքիր զույգ եմ տեսնում իմիջայլոց։ Ես կարծում եմ ամեն դեպքում ձեր մեջ ինչ որ մի քիչ խնդիրներ կան, մի քիչ իրար նկատմամբ երևի թե նեղված եք իրարից, այդպես կարող եմ ասել, ընդ որում տեսնում եմ շատ մեղմ աղջիկ եւ շատ տեսնում եմ այսպես կոպիտ չոր տղա։ Երևի երիտասարդ աղջկան ինչ որ ձևով մի քիչ նեղացրել է եւ այստեղ փորձում են իրենց հաշտեցնել, իրենց ընկերներն են, մեծերն են, ովքեր են, մարդիկ փորձում են միջամտել իրենց հաշտեցնել իրականում։ Էլ եմ ասում, ամուսնացած են թե ամուսնացած չեն, այդքան էլ կարևոր չի, ես այստեղ չեմ տեսնում ամուսնություն, բայց զույգերի մեջ կարող եմ ասել, ես տեսնում եմ այստեղ բանալին ինչ որ շփման մեջ է, որ տղան մի քիչ շատ չոր է, շատ կոպիտ է։ Աղջիկ իրականում անտարբեր չի, թե երկուսն էլ իրար են նայում, ասիկին իրենք անտարբեր չեն իրար նկատմամբ, ամուսիններ են թե զույգ են, պարզապես անտարբեր չեն, պարզապես շփման հետ է, տղան խոսալու ձև չգիտի, շատ չոր է, շատ կոպիտ է, հա, այսպես։ Աղջիկն շատ վիրավորվում է, որտեղ բավականին մեղմ ռոմանտիկ աղջիկ եմ տեսնում, եթե չհամապատասխան զույգեր չեն իմիջայլոց, խառնվածքով բոլորովին իրար համապատասխան չեն, բայց ես իրականում տեսնում հնարավոր է իրենց հարաբերություններում առաջ խաղացում, նույնիսկ անհանգստություններ եթե կան, հարաբերությունները սառել էին, որովհետև նեղացրել էր աղջկան, իրականում ծառով տեսնում են, որ իրենք նույնիսկ մտադրություն ունեին ընտանիք կազմելու, ես տեսնում եմ, որ կարող եք դուք իրար հետ հաշտվել հարգելիներս, բայց ընտանիք կկազմեք հետո թե չէ չգիտեմ, ես տեսնում եմ, որ դուք համապատասխան չեք իրար բոլորովին, բայց դե դուք ինքներդ գիտեք, ձեզ համար ինքներդ կարող եք որոշել։ Ես տեսնում եմ, որ աշխուժություն ձիավորով էի տեսնում տրամադրությամբ, որ մի փոքր պետք է աշխուժացնել ձեր հարաբերությունները, շփումը հարաբերությունները։ Ես տեսնում եմ, որ ավելի կլավան, այսինքն ինչ որ նեղվել եք իրարից չի բարդան, հա, եւ դուք իրարից առայժմ չեք բաժանվում։ Տեսնում եմ, որ հնարավոր է ձեր հարաբերություններն իրականում շտկել։ Եվ մարդիկ էլ կային, որ ուզում էին ձեզ օգնել։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում հարգելիներս, ես ճիշտ էլ տեսնում եմ ինչ որ ասում եք, գիտեք, ես կարող եմ ասել, որ երկուսիդ նպատակն էլ իրականում ուղղությունն էլ, հա, աշտարակը, ասիկա ձեր ընտանիքը կառուցելն է։ Պարզապես դուք մի քիչ ավելի լավ պետք է ճանաչեք։ Դուք մի քիչ ավելի ժամանակ, եթե հատկապես դեռ չեք ամուսնացել, դեռ մի քիչ կարտերն են հուշում, սա ես չեմ ասում, կարտերն են հուշում, որ ձեզ ավելի շատ ժամանակ է պետք, մինչև դուք վերջնական որոշում կայացնեք, սա կարող է լինել հիմնարկություն, այսինքն գնալ զաքսավորվել, օրինականացնել ձեր հարաբերությունները։ Ես տեսնում եմ, որ ուղղությունը դա է։ Եվ այդ ուղղություն չէ, նորմալ է, զույգերը ի վերջո պետք է ամուսնանան։ Բայց կարտերը հուշում են խոշորացուցով, մի քիչ ուշադիր զննեք ձեր հարաբերությունները, տեսնում եք ապակիների ներսում տեսնում եք եւ աղջիկ եւ տղա, ասիկա դուք իրար հարաբերություն, դուք իրար դեռ լավ չեք ճանաչում, ձեր մեջ խնդիրներ կան եւ հիմնականում խնդիրները երևի գալիս է երիտասարդից։
Բայց ես չեմ կարող ասել երիտասարդը անտարբեր է։ Տեսնում եք, վերջում տեսնում եմ երկու տուզ, եւ տեսնում սրտի տուզը, եւ տեսնում եմ իրականում արևը։ Այսինքն ձեր հարցերը դուք կարող եք լուծել։ Դուք լավ զույգ եք, երևի թե չնայած ես տեսնում եմ այնտեղ մի քիչ աղջիկը շատ մեղմ էր, տղաները շատ կոպիտ էր, բայց ես տեսնում եմ, որ տարբերակն է, երկու գեղեցիկ տուզ եմ տեսնում, հարգելիներս։ Փորձեք հաշտվել, բայց մի քիչ միշտ ապեք ամուսնանալ, որովհետեւ ես տեսնում եմ, որ դուք դեռ իրար պետք է ճանաչեք։ Մի քիչ ձեր ժամանակ է պետք։ Եվ տղան պետք է կարողանա իրեն զսպել եւ ավելի մեղմ արտահայտվել, եւ աղջիկն էլ պետք է կարողանա, չգիտեմ, դժվար թե աղջկան կարողանամ խորհուրդ տալ, որտեղ ես կոպիտ մարդիկ ճիշտ ասած չեմ սիրում եւ չեմ կարողանում դրա հետ հարմարվել ոչ մի կերպ, բայց բոլոր մարդիկ նույնը չեն, տարբեր են։ Ամեն դեպքում ես վերջում տեսնում երկու գեղեցիկ տուզ։ Ձեր հարաբերությունները չեն վերջացել, չեն վերջանում։ Դուք կարող եք իրական շատ լավ զույգ լինել, մի քիչ ժամանակ է պետք, մի քիչ ավելի պետք է շփվեք, իրար ճանաչեք, հարգելիներս։ Իսկ եթե ամուսնացած եք, ապա պարզապես միգուցե պետք է համբերատար լինեք իրար նկատմամբ, տղամարդն պետք է սովորի մի քիչ ավելի մեղմ լինել, որտեղ ես տեսնում եմ, որ խնդիրը հիմնականում տղամարդուց է։ Աշխատանքում իրականում տեսնում եմ մեծ հաջողություն, հարգելիներս, եւ աշխուժություն կլինի, ձիավորով եմ տեսնում, աշխուժ շաբաթ կլինի ձկների համար գործերում, եթե աշխատանք եք փնտրում, ճանապարհը բաց է, հաջողության կարգներ տեսնում եմ, այսինքն եթե փնտրում եք, հավանաբար աշխատանք կգտնեք, որտեղ ձիավորը կարող է նաեւ նշանակել լավ լուր է գալիս, այսինքն եթե աշխատանքի հարցով դիմել եք, ապա լուրը կգա եւ ձեզ կհայտնեն, որ դուք աշխատանքի տեղավորվել եք։ Տեսնենք աշխատանքում էլ ինչ կարող է լինել ձկների համար։ Շատ լավ եմ տեսնում, գիտեք, բոլոր կարտերները շատ դրական եմ տեսնում։ Ինչ որ նորություն, փոփոխություն կլինի, եթե նոր աշխատանք հատկապես փնտրում եք, իրականում կլինի։ Ձեզ տարբերակներ կառաջարկեն, տեսնում եք, այստեղ երկու տարբերակ, աջ գնամ, ձախ գնամ։ Տարբերակներ կլինեն, բանալին ձեր ձեռքում է, բանալին հենց տարբերակներից ձեզ շանս կտրվի, մեկի տեղը միգուցե նաև երկու հատ։ Իսկ հաջողություն տեսնում եմ, դուք աշխատանք կգտնեք, եթե նոր աշխատանք եք փնտրում։ Իսկ եթե արդեն աշխատանք ունեք, բավականին աշխուժ շաբաթ է սպասում ձեր աշխատանքում, ինչ որ նորություններ, փոփոխություններ կարող են լինել, դուք կարևոր դեր կխաղաք այս փոփոխություններում, միգուցե ինչ-որ նոր բան եք սովորում, միգուցե որոշումներ եք կայացնում կամ ձեզ հետ կապված նոր որոշումներ են կայացնում, ձեր աշխատանքի հետ, ձեր գործերի հետ, նոր պատասխանատվություն են միգուցե տալիս, բայց դուք կարևոր աշխատող եք դառնում ամեն դեպքում, եթե փոփոխությունը ձեզ վերաբերի անձամբ, բավականին դրական եմ տեսնում եւ հաջող, շատ հաջող աշխատանքում, եթե ինչ փոփոխություն նորություն է լինի, հարգելիներս շատ դրական եմ տեսնում ձեզ համար։ Սա էլ ձեր ֆինանսները։ Ֆինանսները 10-ով տեսնում են, որ գալիս են։ Իրականում ցանկացած հարց ֆինանսների հետ բավականին արագ, հեշտ էլ կարող են լուծվել։ Հարգելի ձկներ։ Շատ մտերիմ ձեզ հոգեհարազատ մարդիկ էլ կլինեն, որ ձեզ ֆինանսներով կօգնեն կամ խորհուրդներ կամ ուղղություն կտան։ Իսկ ֆինանսներն էլ ես 10-ով տեսնում եմ, որ իրականում ֆինանսական հարցերը պետք է որ շատ դրական լուծվեն։ Նույնիսկ եթե այն գործերը, որ երկար ժամանակ կանգնել էին, հանկարծ շատ անսպասելի, շատ կտրուկ կփոխվեն։ Տեսնում եք, կանգնել էին տեղից չէ շարժվում գործերը, տեսնում եք, հանդիպում եք, շփվում եք եւ հանկարծակի շատ կտրուկ մեծ հաջողություն։ Ֆինանսական ոչ մի խնդիր չեմ տեսնում, նույնիսկ որ ֆինանսները եթե կանգնել էին, իրականում միանգամից աշխուժություն կլինի, ֆինանսները ձեզ կգան, սա ֆինանսներն եմ տեսնում։ Սա էլ տեսնում եմ հաջողության կարտը, հարգելիներս։ Ես հաջող շաբաթ եմ ցանկանում, հարգելի ձկներ։